նոմինացված ընկերություններին դուք ընտրել։ Ընկերությունները ընտրվում են սոցիոլոգիական հարցումներով։ Այսինքն Երևան քաղաքում եւ մի քանի խոշոր քաղաքներում սոցիոմետրական սոցիոլոգիական կենտրոնը անցկացնում է սոցհարցումներ, սպառման, լայն սպառման առարկաների եւ ծառայությունների եւ արդյունքում բարձր վարկանիշ ունեցող ընկերությունը, առաջին հորիզոնականը գրաված ընկերությունը արժանում է մրցանակի ինչպես բարի սահմանացում։ Տիկին Խաչատրյան խոսակցուներ այն մասին, որ մրցանակները սարքված են, չեն դադարում եւ վերջո հանրային վերահսկողություն չկա։ Ինչպես կարելի է հանրություն հավատալ, որ հենց ընտրված ընկերությունները ի վերջո իրական սոցհարցումների արդյունքում են ընտրվել։ Ճիշտ ասած, ցանկացած յուրաքանչյուր նման տիպի միջոցառում հնարավոր է արժանանալ քննադատությանը։ Մենք ընդունում ենք ամեն քննադատություն, պատրաստ ենք քննարկել, պատրաստ ենք եթեր դրամադրել, պատրաստ ենք ամեն մի նոմինացիայի համար ապացույցներ ներկայացնել։ Այսինքն այդ խոսակցությունները ասեք ոսենները, որ ցածված են մրցանակները, այսպես ասած շագերտները։ Ես էսպիսի մի հարց, Հայաստանը փոքր հանրապետություն։ Մենք ունենք ընկերություններ, որոնք իրենցից լուրջ քշիր եւ արժեք են ներկայացնում։ Նրանց բնավ պետք չի սարքած մրցանակ եւ բարձր դիրք, իմիջ եւ ասենք մնացած բոլոր ճանաչելիությամբ, ճանաչողությամբ։ Մրցանակը սարքած, մենք անցկացնում ենք սոցհարցումներ, սոցհարցումների արդյունքում ճանաչված բարձր վարկանիշ ունեցող ընկերությունը արժանում է մրցանակի։ Այս կամ այն ընկերության հետ կապված ոչ մի շահագրգռվածություն չունենք։ Մենք անցկացնում ենք ոչ միայն տարվա ապրանքանիշ եւ հանրային ծառայող մրցանակաբաշխությունը, այլ նաեւ տարվա բժիշկ եւ ուսումնար հայուհի մրցանակաբաշխությունը։ Այսինքն մենք ունենք իմիջ ստեղծված։ Ամեն դեպքում գիտեք ոնց է, քննադատություններ կլինեն, առանց դրա հնարավոր չի։ Իսկ գասի քանի հոգու շրջանում եք սոցհարցում իրականացնել։ Մոտավորապես ասացի, որ սոցհարցում անցկացնում է սոցիոմետրական սոցիոլոգիական կենտրոնը, մոտավորապես 1600 ընդհանուր ընտանիքների միջև։ Երևանում եւ խոշոր քաղաքներում, 4 խոշոր քաղաքում դուք կարող եք պարոն Ադիբեկյանից ավելի շատ մանրամասն ստանալ տեղեկություն, այնուհետեւ մենք միասին սկսում ենք աշխատել։ Առաջին հերթին անցկացված սոցհարցում։ Դուք հավատում եք անցկացված սոցհարցումներին, որտեղ պարոն Ադիբեկյանի անցկացած սոցհարցումների վերաբերյալ հատկապես ընտրությունների շրջանում խոսակցները շատ են ուղղվում, նաև համացանցային խոսակցները։ Քաղաքական թեմայի քաղաքականությամբ չենք զբաղվում ենք միայն տնտեսության մեջ արժանի կազմակերպությունների խրախուսմամբ, սա շատ լավ բան է։ Հայաստանում այս մշակույթը կցանկանայի ձևավորվել ոչ միայն պատաբանելու, այլ նաև խրախուսելու, որովհետև մեր երկիրը միայն այդ կերպը զարգանա։ Ներություն, իսկ ինչքան եք վճարել սոցհարցում անցկացնելու համար պարոն Ադիբեկյանի ծանր դերը։ Դա թեմա է, որը ընդհանուր առմամբ կոնֆիդենցիալ ինֆորմացիա է։ Ոչ մի քիչի վերաբերվում։